Բարի լույսի լիներս, հույսով եմ լավ եք, սկսում ենք մեր վլոգը ուրբաթորը առավոտյան և գեղեցկությունից, որից հետո միասին ուզում եմ բացենք նվերը, որը իմ համար շատ անսպասելի ստացել եմ իմ ամուսնուց։ Ունեմ նաև շատ պատվերներ, որոնք դեռ ինձ չեն հասել, հետագա վլոգների ընթացքում ձեր հետ անպայման կկիսվեմ։ Աղջիկներս, ուզում եմ ձեր հետ կիսվել իմ հերթական պատվերով, ավելի ճիշտ կլիներ ասել նվերով, քանի որ սա նվեր է իմ ամուսնու կողմից։ Օրեր առաջ իմ ֆենը, որ ինձ ծառայել է մոտ 4-5 տարի, վառվեց և որոշել է պատվիրել, և ամուսինս ինձնից առաջ անցավ, նկատել էր, որ ֆենս վառվել է, և ինձնից, այսպես ասած, թաքուն, որոշել էր ինձ սյուրպրիզ անել, պատվիրել է այս գեղեցիկ ֆենը, և երեկ երեկոյան աշխատանքից վերադառնալուց վերցրել էր ազոնից և իր հետ բերել։ Ես, ինչպես տեսնում եք, չեմ բացել, տուփը փակ է, հիմա միասին կբացենք և կուսումնասիրենք։ Իմ համար շատ հետաքրքիր է, գիտեմ, որ շատ լավ որակի է, քանի որ ամուսինս շատ լավ ճաշակ ունի և տեխնիկայից շատ լավ է հասկանում։ Գիտեմ, որ պրոֆեսիոնալ ֆեն է, նախորդ ֆենս պրոֆեսիոնալ էր։ Շատ գեղեցիկ ֆեն է։ Նայք էստեղ, շատ գեղեցիկ է։ Աղջիկներս, նայեք այս ֆենի ինչքան գույներ և տեսականիներ կան, բայց ամուսինս ընտրել է հենց այս գույնը, եթե ես էլ գնեի, վստահ եմ, որ ես էլ կընտրեի հենց այդ գույնը, շատ նուրբ և գեղեցիկ ճաշակ ունի, Վահանը միշտ զարմացնում է, ուզում եմ կարդալ այս ֆենի մասին։ Աղջիկներս, հողումը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, կարող եք անցնել, նայել, եթե հավանեք, հավանելու դեպքում նաև պատվիրել խարակտերիստիկը, նասատկա 2 հատ, գարանտիա 1 գոտ, 1 տարի, կալիչստվ ռեժիմով 3, մոշնս ուստրոյստվա հզորությունը 2500 վատ, շատ ուժեղ է, շատ, քաշը 1300 գրամ, առանց տուփի, մոշնս 2500 վատ, սկորս պատոկը ոզդուխա, արագությունը 106 կիլոմետր ժամ արագություն, նավեշը սիստեմա իոնիզացիա, այսինքն երբ որ մազերը չեն լիցքավորվում, ֆենելուց հետո այսպես չեն բարձրանում։ Բացենք և նայենք։ Ֆենը շատ հավանեցի, շատ դուրս եկավ, միջալոս տեսնում եք, էստեղ գրված է Կրոնիեր ֆիրմայի պրոֆեսիոնալ ֆեն է, ձեռքիս մեջ բռնած եմ, այնքան հարմար է, ուզգում եմ, որ ձեռքիս մեջ իսկապես որակով մազերի ֆեն է։ Ես հասկանում եմ, որովհետև ես ինքս մասնագիտությամբ վարսավիր եմ, վարսավիր ունիվերսալ, ունեմ այդպիսի մասնագիտություն և հոբի ժամանակին աշխատել եմ, և բազմիցս ասել եմ, որ ընտրել եմ տղամարդկանց և կանացի մազեր, առիթների հարդարանքներ եմ արել, դա ժամանակին, հիմա ես հարդարում և կտրում եմ իմ ընտանիքի անդամների մազերը, շնորի երկարությունը ես 3 մետր է։ Եվ այստեղ շարունակվում է, այստեղ մանրամասն գրված է, ես հետո կկարդամ, բայց որ շատ եմ հավանել, շատ գեղեցիկ է և բարձր որակի, դրանում ոչ մի խոսք։ Այսքանը սիրելիներս, հիմա տեղավոր եմ ֆենը իր տուփի մեջ, իմիջալոց տուփն էլ նվերի տուփ է, հատուկ, և անցնենք առաջ։ Միասին տեղափոխվեցինք խոհանոց,
Հիմա միասին պետք է պատրաստենք դդմիկով համեղ կոտլետներ, բայց մինչ այդ ուզում եմ ձեր հետ կիսվել այս համեղությունով, պատրաստել է Լիլյան, տորթի անունն է Էսկիմո։ Չեմ նկարել, քանի որ իմ վլոգներից մեկում ամբողջությամբ տեսանյութը կադրված եւ բաղադրատոմսը եւ պատրաստման եղանակը, անպայման նայեք, պատրաստեք եւ վստահ եմ, որ հաստատ կհավանեք։ Չստացվել չկա այս բաղադրատոմսով, շատ հեշտ է պատրաստվում, շատ արագ է պատրաստվում եւ աննկարագրելի համեղ է։ Այս վիճակում տորթը տեղափոխելու եմ Սառնարան, գիշերը կմնա եւ առավոտյան սուրճի հետ կհամտեսենք։ Երբ թխվածքը արդեն լավ սառած լինի, սառը վիճակում արդեն հեռացնելու ենք այս տարայից եւ այս պոլիեթելային տոպրակը շատ հեշտ տորթի կողքերից հեռացվելու է առանց կպնելու։ Թխվածքի համար էլի եմ ասում, շատ համեղ է եւ հիշեցնում է իսկապես Էսկիմո տորթը։ Հողումը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում։ Սիրելիներս, էլի եմ ասում, եթե պատրաստեք այս համեղ տորթը, անպայման թողեք Սառնարանում գոնե կես օր, որպեսզի տորթը հասցնի լավ սառել, քանի որ սառը վիճակում այս տորթը կտրել եւ անհնար է, եւ թխվածքի գաղտնիքը հենց կայանում է նրանում, որպեսզի տորթը համտեսենք սառը վիճակում։ Մեր մոտ երեկո է եւ Վահանը քիչ առաջ վերադարձել է աշխատանքից, գնումներ կատարած, ուզում եմ ձեր հետ կիսվել գնումներով եւ անցնենք առաջ։ Գնել է բիբար, սմբուկ, լոլիկ, հավի թևիկներ, սոկեր եւ իհարկե ձմերուկ եւ եմիշ։ Եմիշի այս տեսակը շատ համեղ է, դինյա ռիբրիստա է, այս սորթը շատ համեղ է, մեղրի նման քաղցր։ Գնումները կատարել է վաղվա համար, քանի որ ինքը վաղը տանն է, իր ազատ օրն է, բակում վերանորոգման աշխատանքներ ենք անելու, որից հետո պետք է խորոված պատրաստենք։ Այսքան աղջիկներս հիմա տեղավոր եմ եւ նորից կմիանամ ձեզ։ Միասին պատրաստելու ենք համեղ դդմիկով կոտլետներ։ Անհրաժեշտ է մեկ միջին չափի դդմիկ, որը անց են կացնում քերիչով, ավելացնում ենք 4 միջին չափի հավկիտ եւ բոլոր բաղադրիչները ավելացնելու ենք ըստ ճաշակի, ավելացնում ենք նաեւ կանաչիներ, այս դեպքում համեմ, եւ այն ինչ ունեք ձեր ձեռքի տակ, որից հետո ավելացնում եմ ռեհան, անուշաբույր Հայաստանից բերված, եւ իհարկե սև եւ կարմիր պղպեղներ։ Չենք մոռանում սխտորի մասին, որը եւս կարող եք ավելացնել կամ չավելացնել, սիրելիներս, դա պարտադիր չէ, եւս ըստ ճաշակի։ Ավելացնում ենք նաեւ ալյուրը, որպիսի ստացվի այսպիսի զանգված։ Ավելացնում ենք աղը եւ մեր խմորը արդեն պատրաստ է։ Կացայի մեջ ավելացնում ենք բուսայուղը եւ իրար հետեւից արագ-արագ պատրաստում մեր համեղ կոտլետները։ Նախորդ վլոգներից մեկում միասին պատրաստել էինք համեղ թթու եւ մարինադ։ Այսօր էլ նույն դդմիկներից որոշեցինք պատրաստել այսպիսի համեղ կոտլետներ, իսկապես շատ համեղ են։ Շատ արագ եւ հեշտ պատրաստվող կոտլետներ են եւ ամենակարևորը, իսկապես շատ համեղ են։ Մեր կոտլետները արդեն պատրաստ են, սիրելիներս, դուք էլ անպայման պատրաստեք եւ վստահեցնում եմ, հաստատ կսիրեք։
միանում եմ ձեզ մեր տան բակից, Վահանի հետ սուրճը դրսում վայելեցինք, իրեն ճանապարհեցի, ոչ աշխատանքի չէ, գնացել է, այստեղ շինանյութերի խանութ կա մեր գյուղում, պատկանում է հայերի, այնտեղից որոշ բաներ կան, պետք է գնի բերի, քանի որ այսօր իրեն պետք է գալու, մի քիչ հետո կանդրադառնամ դրան։ 5-ին, 6-ին եւ 7-ին մեր մոտ սպասում է անոմալ շոկ, անոմալ ժառա, անգամ եղանակի տեսության սայթն է հաղորդակցություն ուղարկել, որ լինենք շատ զգուշ, քանի որ ահավոր շոքեր են ու միայն անհրաժեշտության դեպքում տնից դուրս գանք։ Այդ իսկ պատճառով Վահանը այսօր աշխատանքի չի գնացել եւ ուզում է տան, ավելի ճիշտ բակում, որոշ շինարական վերանորոգման աշխատանքներ անի։ Առանց սրա ուղղակի անհնար է սառնին թեմ վերցրել եւ դրսում նստել, քանի որ ուղղակիով է ուղղակիության ուղղակիովն է սիրելիներս, քանի որ առանց սառը հյութի, սառը ինչ-որ մի բանի անհնար է դրսում նստել։ Հիմա սպասում եմ Վահանին, շուտով կգա եւ միասին կանցնենք բակի աշխատանքներին։ Տանը չեմ կարող մնալ, իհարկե ունենք օթորագիշ, կոնդիցիոներ, բայց չեմ կարող միացնել, քանի որ Լիլիան քնած է, դրա համար մտածեցի ավելի լավ է դրսում նստեմ շվակին, շվակում սպասեմ, քան տանը։ Այդպես երիներս, մինչ Վահանը կգա, այստեղ մոտիկ է, ուզում եմ պատասխանել նախորդ տեսանյութի տակ գրված մեկնաբանություններին, բայց նախապես ուզում եմ բոլորիցդ շնորհակալություն հայտնել ձեր աջակցության, ձեր խոսքերի համար, սիրելիներս, անչափ զգացված եմ, շնորհակալ եմ, որ դուք այդքան լավն եք, այդքան յուրահատուկ եք եւ զգում եք դիմացինի ցավը։ Բոլորիցդ անչափ շնորհակալ եմ։ Եվ տեսանյութի տակ իմ շատ սիրելի հետևորդներից մեկը թողել էր մեկնաբանություն, որ ինչու չեմ գնում հայկական եկեղեցի, այլ գնում եմ ռուսական եկեղեցի։ Սիրելիներս, մեր երկիրը արարել է Աստված, ամբողջ երկիրը, երկրագունդը, մոլորակը, մեզ, մարդկանց, բոլորիս, իսկ քրիստոնեության ուղղությունները հնարել են մարդիկ։ Իմ համար այդ ամենը նշանակություն չունի, ռուսական եկեղեցի է, հայկական եկեղեցի է, թե անգլիական եկեղեցի է, որտեղ խաչն է, այնտեղ իմ եկեղեցին է, իմ Աստվածն է։ Ես եթե անգամ Թայլանդում լինեմ, Աֆրիկայում լինեմ, որևէ երկրում կամ չգիտեմ, ես որտեղ տեսնեմ խաչը, Հիսուսին, այնտեղ մտնելու եմ եւ աղոթեմ։ Իմ համար նշանակություն չունի, Աստված չի նայում դու ինչական եկեղեցի ես մտնում, Աստված նայում է քո հոգուն, քո սրտին, հենց դրանում է կայանում իրական սերը եւ հարգանքը առ Աստված, ոչ թե այն, որ դու մտնում ես հայկական եկեղեցի, որ մարդիկ տեսնեն, տեսեք մտա հայկական եկեղեցի։ Աստված նայում է քո սրտին, քո հավատքին, քո սրտի պարզությանը, դա է ամենակարևորը, դրանք մարդուկներ են եւ դրա հետեւից մի եկեք։ Կյանքը շատ մեծ է, կյանքի այդ բարդությունները, կարևորությունները շատ մեծ են, որ մարդ հնարավոր չի դա տեսնի, իսկ որոշ մարդիկ կյանքը տեսնում են այսպես, բայց կյանքը այնպես, որ ամեն ինչին շատ թեթև նայեք եւ ապրեք տարբերելով առաջնային երկրորդայինից, սիրելիներս։ Իսկ հայկական եկեղեցի կա, շատ հեռու է մեզնից, հայկական եկեղեցին մեր մոտ ոծված չէ, որոշ պատճառներով, որոնք չեմ կարող բարձրաձայնել, ավելի քան 10 տարի է եկեղեցին կառուցված է մեր հայերի, այստեղի հայերի ուժերով, բայց ոծված չէ, այդ իսկ պատճառով կարելի ասել հիմնականում փակ է լինում, ինչքան գնացել ենք, տոների ժամանակ է բաց լինում, այդ իսկ պատճառով իմ համար նշանակություն չունի, էլի եմ ասում, լինի հայկական, ռուսական, պարսկական անգամ, որտեղ կան նաև քրիստոնյա պարսիկներ, իմ համար եկեղեցի եկեղեցի է եւ Աստված մեկն է։ Ինչպես որ սիրելիներս, Աստված այդ
հասկացություններից, ընդհանրապես ամեն ինչից վեհ է և բարավոր, հարթություն։ Այսքան սիրելիներս, մինչ ձեր հետ խոսում էի, Վահանը վերադարձավ և արդեն սկսել է իր աշխատանքները, պարապ չի կարողանում մնալ։ Հիմա մոտենանք և տեսնենք ինչ է անում։ Այսօր որոշել ենք տան առաջը, այսպես որտանից դուրս են գալիս, դրան առաջով և աստիճաններով այսպես գեղեցիկ սալիկապատել այս գույնի, նեյտրալ գույն է, գեղեցիկ։ Սիրուն ասկացրեն, բայց ողան։ Սպես էլ թող։ Սպես էլ թող, հա։ Շոք, հա։ Սմերուվ կտրի շոք, հա։ Կտրեմ բերեմ։ Շատ կաղցր ծմերուկով, արդեն սկսել ես, արդեն սկսել ես, գոնե արևը կվորար նորելի վահան շոք հաշատ, արի ծմերուկ ուտենք։ Վերանորոգման աշխատանքները մեր մոտ շարունակվում է և ինչպես տեսնում եք, Վահանը գրեթե այստեղ վերջացրել է, այն փոքրիկ կտորն է մնում, հիմա սա էլ կշարի, հիմա անցել է աստիճաններին, մի խոսքով մի քանի ժամ հետո արդեն կարելի ասել կհասցնի ավարտին, շատ գեղեցիկ է ստացվում։ Սիրելիներս, մեր վերանորոգման աշխատանքները մոտենում են ավարտին, գրեթե վերջացրել ենք, ներքևում մի փոքր տեղ է մնում և այսօր կարելի է ասել վերջ։ Մեկ ժամ հետո արդեն լիովին չոր կլինի և ներքևից արդեն ամբողջությամբ ավարտելուց հետո կնկարեմ և ձեր հետ կկիսվեմ։ Մեզ հյուր է եկել իմ մորաքույրը և նայեք ինչ է անում։ Խնձորները վերջապես որոշեցինք իրացնել, որոշել ենք հաղարջի հետ համեղ կոմպոտներ պատրաստել, դե որ ես չեմ կարողանում դուրս գալ բակ և մորաքույրիս չի կարող բարձրանալ տուն, այսպես որոշեց խնձոր հավաքել, պատրաստենք կոմպոտ, մինչև չորանա, որ կարողանամ դուրս գամ։ Տարաները, բանկաները արդեն լվացել, շրջել եմ, մի խոսքով այսպես ասած տանը գերի ենք ընկել, քանի որ շատ լավ արև է, շոք է, բարձր է դրել եմ արևին, որպիսի օդափոխվի, ահավոր շոք է, ահավոր, 37-38 աստիճան է շվակում։ Գնում Հայաստան։ Հետո, ասնային է, պասպորտ մեզ մստուրը, ման աշիմ սուլկի մեջ եմ։ Գնացինք, մեկ են մի հատ տղենք ասավ ես տղեն բանակա գնում, ասյան բողոնց հատեն բանակ գնում, լասի մուզիկա դրենք, ասկսեցինք պար գալ, պար ենք գալի, գերքում ենք, ասում ենք, խոսում ենք, ծիծաղում ենք, վերջը, այդ տղին պարացինք, ես էլ պար եկանք, հետո եկանք հասանք լարսը, որ սկսեցին սկսեցինք, դե հած պասպորտ չուն է։ Չի դրել նայն են հետը պասպորտ։ Նայն ենք պասպորտ չի դրել, հայկական պասպորտ այդ էլ թուն մեկ լի տեղ չմադանի մեջինը, բայց ես չմտացեցի, որ հայաստական պասպորտով կարելա տենց գնա։ Վերջը, հետա գնացի, ես կնիկը, ասից շոֆերին ասի, ես չմադանը կտանիս այրում, աստանով ում կասը գրիլիկին նա, թոգտանին տուն։ Դե ես էլ ասիք մնացի, ասի միջևը Զագրանը չլի, հետո ավտոբուս գնալ ջետ էտ Զագրանը չի գասա, բա հայկական չունեի, ասում են, բա ունեի, բա ասայի շուտել ավտոբուսում գնաց, մնացի դի իրեք օր։ Սոսա մի սուր փոխրգեց, Անահիտանք Նագիտան խրգեցին, մերով խրգեցին, այն ընկերույս խրգեց, վերջը։ Որտեղ ես մնացել, պասուտը չնի հյուրանոց, հա։ Ինչ հյուրանոց, ինչ բան։
Վերցի Էլինես, այսօրվա մեր հրանորոգման աշխատանքները այսքանով սահմանափակում ենք, վաղը կիրակի է, վաղաննելի տանն է լինելու, քանի որ շոգ հորեր են և գործի չի գնում, հանգստանում է, հանգիստ է վերցրել, այս ճեղքերը պետք է գեղեցիկ փակվի, զաթիրկա է կոչվում, և մի քանի օր հետո, եւ որ կչորանա, արդեն գեղեցիկ մաքուր կլվանան և արդեն կգա իր վերջնական տեսքին։ Աղջիկներս, միանում եմ ձեզ արդեն խոհանոցից և այս գեղեցիկ տեսարանից, պատրաստում եմ ծմրան համար կոմպոտներ, ինչպես տեսնում եք, այստեղ միքս է, խնձոր, հաղարջ և գիլյասը։ Առաջին անգամ եմ փորձում այսպիսի միքս, բայց վստահեմ, որ շատ համեղ է լինելու։ Պատրաստման եղանակը ամբողջությամբ չեմ նկարում, սիրելիներս, որովհետև վստահեմ, որ արդեն գիտեք պատրաստման եղանակը, ես ինչպես եմ պատրաստում, բայց կարճ ասեմ, ավելացնելու եմ ամեն տարային 300 գրամ շաքարավազ, ավելացնելու եմ ջուրը, դնեմ կափարիչը և տեղափոխեմ գազօջախի վրա, 10-15 րոպե եռալուց հետո փակեմ և վերջ։ Ձմռան համար ինչ փակում եք սիրելիներս, առողջ ուտեք, միայն ուրախությամբ։ Օրը ավարտում ենք շատ հոգնած և այս համեղություններով։ Դե ինձ սիրելիներս, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ ասում եմ ստեսություն, լավ մնացեք, կհանդիպենք շատ շուտով նոր վլոգում։ Առայժմ։